Հիմա ձեզ ուզում եմ ցույց տալ այգուս այս գեղեցիկ բացված արդեն ծաղիկները։ Հեսա մի հատ նկարեմ, հետո տամ դու նկարես։ Սենց սիրուն, շատ սիրուն բացվել են։ Հուսամ, որ տարբեր գույներ կլինեն, դեռ կան, որ պետք է բացվեն, բայց չէ, բալիկ, թող սենց սիրուն է։ Ու սրանք այն ծաղիկներն են, որ ես անցած տարի լրիվ սենց քոքահան էի արել, որ տեղը սերմել ցանեի, հա, բալ, տեսել եմ։ Բայց այս տարի որոշել եմ էլ սերմեր չցանել, փոխարենը ծաղիկներս ավելի սենց գեղեցկացնել և ավելացնել։ Չքաղես, բալիկ։ Լինա, բալա, կուրտկատ գնա վերցրու, Լեոս, մի հատ բեր Լինայի կուրտկան։ Բեր, ձակ։ Ապրես։ Անուշ հոտ ունի։ Այս ծաղիկների անունը այսօր Սիփանի հետ խոսում էինք, ուզում էի հիշել ինչ է ու այդպես էլ չհիշեցի։ Եթե կհիշեք, մի հատ գրեք, ես էլ հիշեմ։ Մի խոսքով շատ սիրուն է։ Էս էլ։ Գանձս։ Պեշտիկը։ Ընդամենը րոպեներ առաջ վլոգի սկզբում դուք տեսնում էիք շատ սենց գեղեցիկ բացված ընդհանուր ծաղիկներ։ Այժմ ուզում եմ ասել, որ դա նկարվել էր հենց մարտ ամսվի սկզբերին, որտեղ այս նարգիզներս էին բացվել, այստեղ չգիտեմ ձնծաղիկ էր, թե ինչ էր, այդ ծաղիկներս էին լավ բացվել, բայց մինչև որ վլոգը կունենար իր շարունակությունը, այստեղ նարգիզները, եթե իհարկե չեմ սխալվում, որովհետև կարծեմ ձեզ էլ էի հարցնում, թե ինչ ծաղիկներ են, կարծեմ նարգիզներ են հենց այս դեղինները, սպիտակները, ու սրանք հիմա արդեն փակվեցին ու դուրս եկան, խնդրեմ, կակաչները, սրանք դուրս են եկել արդեն մեկ շաբաթ է, այսինքն մարտի վերջերից, ինչքան գեղեցիկ է, որ սենց նայում ես, տրամադրությունն ա փոխվում, չգիտեմ, ինչ որ միտեղ ուրախանում ես, դու էլ չգիտես ինչի համար ես այսպես ուրախ, ու ես միշտ զարմացել եմ ու զարմանում եմ, թե ոնց կարար այսքանից հետո, հա, այս իմ բակիս այս բույսերը նորից դուրս գար, երբ որ ես բոլորը քոքահան էի արել ու տեղը ուզում էի սերմեր ցանել, այս տարի այդպես չեմ անի, տեսեք ինչքան հավասար են դուրս եկել, բոլորը միասին սենց հավասար, ոնց որ ուզենայի այսպես անել, չէր էլ ստացվի։ Ու հիմա եկեք տեսեք, այստեղ ունեմ դեղին կակաչներ, կարմիր կակաչներ, մուգ կարմիր, ալ կարմիր, ու սպասում եմ մյուս գույներին, որ բացվեն։ Ինքս անգամ չգիտեի, որ սրանք կակաչներ են, եթե իմանայի, քանի որ մինչև որ մենք տեղափոխվել ենք այս մեր նոր տունը, դա հենց ապրիլի կեսն էր, ու երբ որ սրանք բացվելուց են եղել, երևի թե արդեն այդ ժամանակում փակվել են, հա, ես իրանց չեմ տեսել արդեն իրանք այստեղ ինչ բույսեր են, ու միշտ մտածել եմ, որ սրանք էլ սենց ուղղակի խոտ են, սենց գեղեցիկ որպես բույս, որ իմանայի սենց սիրուն կակաչներ ունեմ իմ բակում, հաստատ չէի պոկի ու քոքահան չէի անի։ Հիմա եկեք գնանք մոտիկից այստեղ տեսնենք։ Նարգիզներին, եթե ուշադիր եք եղել, դրել էի մի քանի հատ տանը, բայց այս կակաչներին չեմ ուզում ձեռք տալ, այսպես ուզում եմ իրանք մնան ավելի երկար, ու սենց սիրուն, որ անընդհատ սենց ես նայեմ ու զմայլվեմ։ Այս մյուս կողմինը երևի արևը այս հատվածում ավելի քիչ է ընկնում, դրա համար լավ չեն բացվել դեռ, բայց կոկոմներ կան շատ-շատ այդ անկյունում, այստեղ ա որ արևը շատ է ու սենց լավ բացվում է միանգամից, բայց մինչև երեկ չկար, անգամ ուզում էի երեկը ձեզ նկարեի, երեկ բոլորը այս վիճակում էին, այսօր ապրիլի 3-ն է, դրա համար եմ ասում երեկ, արդեն ապրիլ ենք, ու տեսեք, այս հատվածը ուղղակի ես սենց ավելացնում եմ, հեսա արդեն հաջորդիվ որ կտեսնեք վլոգի շարունակությունը, նկարել եմ ևս շատ վաղուց, բայց ուզում եմ քանի որ մնա, դրա համար վլոգին այդպես շարունակություն եմ տալիս։ Միայն այս վլոգն է այսպես թարմ։ Դե ինչ ասեք, ձեզ էլ դուր եկավ թե ոչ։ Եվ ինչ եք կարծում, երբ որ արդեն անգամ իրենց գնալու ժամանակն է, որ էլ բաց չեն լինելու, քոքահան անեմ, սերմեր ցանեմ, թե չէ։ Վստահ եմ, որ բոլորդ էլ չնայած ասելու եք, որ ոչ։ Այստեղ վարդս էլ է արդեն կոկոմներ տվել, տեսեք։ Վարդերից անգամ Սիփանի հետ առանձնացրել ենք, իրա կողքերից վերցրել ենք ու այստեղ մեր դրսում էլ ենք արել այս պատի անկյունում, հա, դրսի հատվածից, հիմա դուռը փակա չեմ ուզում էլ բացել, դրսի հատվածից արել ենք, տեսնեմ կերևա։ Մի խոսքով հետագայում ձեզ էլ ցույց կտամ ու այստեղ հա ունեմ ելակներ, որ նոր ենք էլի տնկել ու ես հույս չունեի, որ իրենք կկպնեն, բայց խնդրեմ, շատ լավ եղել է, արդեն երևում է, որ լավ, այսպես թարմ տեսք ունի, ինձ նվեր էին տվել, ես մտածում եի էլ չի կպնի։ Ու այստեղ մնում է այս, չգիտեմ ինչ անեմ, անգամ այս ամանների հետ ինչ որ բան ցանեմ, թե չցանեմ, տեսնենք։ Դե լավ։ Այս մի փոքր գեղեցկությունը ձեզ հետ կիսեցի։ Got drunk off your love, and I lost myself again. You hit just like a drug. This time I won't let you in. You're playing with fire. Knew I've been on the brink, but this time I won't collapse like I did yesterday. You broke my heart once again. I won't buy the dust in return. I can't give it, I can't give it, I won't give in this time. You broke my heart once again. You bad, but you bad it for me. I can't give it, I can't give in. I've already run with the wolves, far from the light of the day. I can't go back to you, I'm stronger than that. Been to the dark side, I don't know. So if you wanna shoot far away, I won't go back to you, I'm stronger, I'm stronger, I'm stronger. Կամանց։ Էս ինչ ես անում։ Բեբեին ես ծածկում։ Okay։ Լինա, բեբեին տարեկոլ։ No։ Չկա։ Դե քշի, երեխուդ տար պարտեզ։ Լինա, Լեոն ճաշ ա ուզում ուտի, ճաշ տուր թող ուտի։ Հա։ Կեր, կեր, բեբե, կեր։ Նյամ, նյամ։ Լինա, Լոլո ավավա ա ուզում։ Է, պոլիս, ատոն։ Լինա, այ գլխարկդ դուզեմ գոնձս։ Այս, այս, ահա, դե գնա բռնի։ Գնա բռնի էս Լոլոյին։ Է, տոն։ Լինա, բռնի Լեոյին։ Չէ, մո կամերա։ Նկարի շանով է։ Մի մանցիրու նկարի։ Մի մանցիրու։ Այ պստիկ։ Պստիկ ոստիկան։ Լին, այ Լին։ Հələ մի հատ են որ ձեռքոդ սենց ես անում, տենց արա։ Էսի հələ սենց արա մի հատ, սենց արա։ Հələ ան արա։ Ա, Ն, Ն, Ա մի հատ էլ։ Ամ։ Ա, Ա, նորից Ա։ Ա։ Հա, Ա, երկու հատ Ն ու նորից Ա։ Աննա, հələ թող, չէ, վերջացավ։ Ինձ ա նկարել Լեոն։ Տակն էլ գրեց Աննա։ Թող, թող։ Հələ տուր։ Մաքրեցիր։ Վայ։ Ակնոցը թարս ես դրել, մրջուն ես եղել տենց։ Հիմա ինձ մեծ ես նկարում։ Հա։ Քո հետ չեմ։ Նկարի, նկարի, տեսնեմ ոնց ես նկարում հիմա։ Տանում ես ինձի բանտ։ Հա։ Սպասի, թող մի հատ Լեոն մամային նկարի վերջացնի։ Առանց ասելու անունս գրեցիր արդեն։ Ա, Ն, Ն, Ա։ Մի հատ Ն ավել ես գրել, բայց ոչինչ։ Ա, Ն, Ն, Ա։ Սպաս, սպաս, սպաս։ Լաբուշ, լաբուշ։ Լաբուշն ես մոռացել։ Էլան է։ Լինա, սպասի հələ, թող։ Վայ, Լեո։ Հիմա կմաքրեմ ես։ Չէ, չէ, պասի։ Ժողովուրդ, մի հատ այստեղ տեսեք, խնդրում եմ, շատ-շատ համեղ մի հատ սենց բաղադրատոմս եմ ուզում ձեզ ցույց տալ, ձեզ համեղ բաղադրատոմս եմ բերել։ Ուզում եմ կիսվել դրանով ձեզ հետ ևս։ Շատ պատահաբար, չասեմ սալատ, հա, որովհետև ինքը ոչ ինչ որ աղցան է, այլ կարելի է ասել ուտեստ, շատ համեղ ուտեստ է, որ կարող ենք թե, չգիտեմ, առավոտյան ուտել, թե երեկոյան եւ տաք եւ սառը վիճակում։ Տեսեք ինչ եմ, ուրեմն ավելացրել։ Ձեռքիս տակ մի քանի բաղադրիչ ունեի, որ քիչ էր եւ ոչինչ չէի կարող հատ-հատ այդպես պատրաստել։ Այստեղ կտրտել եմ սենց կուբիկ-կուբիկ սմբուկը, կարտոֆիլը ու ամեն մի բաղադրիչը առանձին-առանձին տապակել եմ։ Գազար, սմբուկ, կարտոֆիլ, այլ ինչ կա, ոլոր, այս կանաչ ոլորն էլ եմ տապակել ու հավի կրծքամիս։ Այդ ամեն ինչը առանձին-առանձին տապակելուց հետո համեմել եմ կարմիր, սև պղպեղով, աղով ու սխտոր եմ ավելացրել եւ վերջում նոր համեմ, թարմ այսպես համեմ կանաչի եմ ավելացրել։ Միայն երեխաների համար եմ առանձին այսպես վերցրել, որ չբզբզան, ասեն կանաչի կա մեջը, սխտոր կա, կծու է եւ այլն։ Իրենց համար այսպես առանձին եմ միայն վերցրել, մեզ համար մի հատ հենց իրա տեսքը արդեն սենց ամեն ինչ ասում է։ Մի հատ անպայման դուք փորձեք ու տեսեք ինչքան համեղ է։ Կարծում եմ, որ անգամ ոչ մի դժվար բան բաղադրիչ այստեղ չկա, որ կարող է չլինել։ Անգամ եթե ոլորը չէի էլ մտածել ավելացնել, միայն թե վերջում ուզում էի մի քիչ շատ լիներ, որ բոլորիս հերիք էր, կշտանայինք, այսպես ասեմ։ Դրա համար ավելացրեցի ու կարծում եմ, որ ավելի լավ կլինի հենց ավելացնել ու ի դեպ ոլորի մեջ ավելացրել եմ թութու լիմոն ու շատ սենց մի հատ պրիատնի համ ա տվել, այնպես որ մի հատ փորձեք ու դուք էլ ասեք, հավանել եք թե ոչ։ Մի խոսքով մեզ բարի ախորժակ, էլ չեմ դիմանում ես։ Fais gaffe, Louis! Allez, viens! Allez! Allez, viens, on va... Ինչ ես սովորում դու, Լեո ջան։ Hé! Samantha, tiens! Attrape! Սա Լինան իսկականից է ֆռալու։ Allez, venez! Là, il faut que tout le monde soit prêt, comme ça, on va tourner. Viens, Léo. Viens, on monte. Viens, on va sauter par ici. Attends. Comme tu sais sauter. Tu sais grimper? 3. Attendez, venez, monter. Samantha, viens. Maman. Oui. Non, Samantha. Դուք էլ դարձաք կապիկ, Լեո, իջեք։ Moi, je peux sauter. Ուրիշին էի ասում, հիմա սրանք են։ Viens, Samantha. Պապան ասում է նո դուրս։ Ճիշտ է ասում։ Ստեղ քշի, բալես։ Հա։